Երբ հետադարձ հայացք են դարձնում անցյալին, նկատում ենք, որ տարեց տարի քաղաքի ինչու չէ նաև գյուղերի ապրելակերպը դառնում է ավելի բարելավ վիճակ։ Եթե նախկինում հատկապես ձմռան սեզոնի մեծ հիմնախնդիր էր ճանապարհները, այժմ այդ խնդիրները չկան, քանի որ երթևեկությունը ապահովելու համար տեղի ղեկավարությունը ջանք չի խնայում ու դրա համար մեծ գումար է հատկացնում։ Իսկ բնակիչները, նկատելով այդ աշխատանքները, գնահատում են ու հայտնում իրենց շնորհակալական խոսքը։ Ես Գանձա գյուղի բնակիչ եմ, թոշակառու եմ, 76 տարեկան մարդ եմ, բայց այսի հոգատար աշխատանք երբեք ու երբեք ես չեմ տեսել, հատկապես դեկտեմբերի 24-ին, 25-ին, 26-ին, 27-ին ուժեղ բուք էր, մենք Գանձա գյուղում համարյա տներից դուրս գալ չենք կարող, բայց ճանապարհը 24 ժամ անընդ մեջ միշտ բաց է եղել։ Ամենաքիչը այդ 3 օրվա ընթացքում 100-ից 120 մեքենա եկել գնացել է տարբեր վայրերից, բայց մի ոպե ճամփան փակ պատճառով նրանք չեն կանգնել, անընդհատ գիշեր ցերեկ գնացել եկել են։ Ես այդ արդիվ հորին շնորհակալություն եմ հայնում առաջինը մեր շրջանի շտաբ օգնություն դեպուտատ Հենզել Մագոյանին, որովհետև նրա խոսքով այդ բոլորը կատարվել է։ Խորին շնորհակալություն եմ հանում Գագիկ Կաշլյանին, որ անձամբ ինքը կազմակերպել է, ես տեղյակ չեմ եղել, ինքը կազմակերպել է այդ 4 օրը անընդհատ Գանձա Բագդանովկա ճանապարհը բաց է եղել։ Բացի ճանապարհների մաքրման աշխատանքից նկատվում է նաև քաղաքի մաքրությունը։ Հատկապես այս տարի քաղաքը կարծես թե որոշ չափով ազատվել է ամենուրեք եղած աղբակույտերից։ Գուցե պատճառը այն է, որ մարդիկ արդեն գիտակցում են, որ չի կարելի կեղտոտել միջավայրը, կամ կոմունալ ծառայության աշխատակիցների, քրտնաջան աշխատանքի ու վարչության աշխատակիցների հետևողականության շնորհիվ է։ Բաց տեսմաններ չէ, էլի լավի էր չէ, բաց չէ։ Ես եկել եմ շրջենտրոն, տեսել եմ, թե շրջենտրոնը ինչպիսի մաքրության մեջ է։ Ես 76 տարեկան մարդ, շրջենտրոնը այդպիսի մաքուր վիճակում երբեք ու երբեք չեմ տեսել։ Նշանակում այդ բոլորը աշխատանք է, դրանք պատահական վերևից չի գալիս, աշխատանք է եղել, աշխատանք է կատարվել, մենք ամոթ է ինձ, անձամբ, որ ես այդ աշխատանքը տեսնում եմ, չգնադիմ։ Խորին և խորին շնորհակալություն մեր շրջանի ղեկավարչանը, Գյուրեղյանին, Կաշլյանին, Հենզել Մագուանի ղեկավարչան։ Ինչի դի Բագդանովկայի շրջանը, Բագդանովկայի շրջանի գյուղերը հետ մնան Ախրկալակի շրջանից, Ախրկալակի, նայել շրջենտրոնը, նոց մինդաներ շրջենտրոնը։ Եվ զգում եմ, որ ընդառաջ կա։ Ինչպես նշեց մունիցիպալիտետի գամգեբելի Գագիկ Կարսյանը, ներկա պահին կատարած աշխատանքներից նա գոհ է, բայց ընդհանուր գնահատականը թողնում է բնակչության հարեցողությանը։ Եթե բնակիչները գնահատում են, ուրեմն այս աշխատանքները տարվում են լիարժեք։ Եթե իրականությունը վերցնենք, ես կարծում եմ, այս տարի մեծ պրոբլեմներ չեն եղել, մեր հիմնական նպատակը գյուղական ճանապարհներն են, ինչպես ասենք Հեշտիայի գյուղական միավորի ուղությամբ, Նամզարա Գոնդուրա ուղությամբ, Փոքր Խանչալի ուղությամբ, դա նույնն ասենք Ժդանովականից Սամեբա ուղությամբ, որը իրականացում է մեր տեղական ասենք տարօրինակ ընկերության կողմից։ Պետք է ասեմ, որ այս տարի լեսվող արձագանքներից, խոսակցություններից և ինչու չի անձամբ ես գնացել եմ, շրջագայել եմ, տեսել եմ, նայել եմ, արձագանքներից դրական եմ, բայց սա ամեն դեպքում նույնը կարող եմ ասել քաղաքի համար, բավականին վիճակը ստաբիլ է մաքրության տեսակետից, գտնում եմ, որ բողոքներ ասենք այդ թեմայով չեկան, բոլոր փողոցներով են, հիմնականում ասենք մեծ փողոցների մասին է խոսքը, որոնք բնակչության ասենք մեծ քանակությամբ բեռնավորված են, անցել են
ստուգել եմ, խոսել եմ բնակության հետ, դրական արձագանքները զգում եմ, բայց ես մի բան եմ ուզում ասել, որ այս ամենը չեմ ուզում ես գնահատել, որովհետև ես կցանգանայի, որ ասենք անմիջական լսեինք, իմանայինք ժողովրդի բնակության կարծիքը, դա հարցում կլինի, թե ասենք տեղում գյուղերում հանդիպումներ կլինեն, խոսակցություններ կլինեն, այս հարցում նաև ձեր անմիջական մասնակցությունը, ձեր անմիջական նկարահանումները, ավելի ճիշտ ու դրական արձագանքներ կտային, ավելի ճիշտ կպատկերացնեին երևույթը ինքը իրենով, թե մեր բնակցությունը այսօրվա դրությամբ իր շնորհակալական խոսքը կասի, իր գոհունակությունը կհայտնի կատարված աշխատանքի հանդեպ, նշանակում է որոշակի արդյունքների, դրական արդյունքների հասել ենք։ Հաճելի այն փաստը, որ երբ քայլում ես ու նայում ես փողոցներին, տեսնում ես միայն մաքրություն։ Միևնույն ժամանակ նկատվում է մարդկանց երուզերը, քանի որ դրա հետ մեկտեղ մաքրվում են գյուղերը տանող ճանապարհները, որպեսզի մարդիկ կարողանան կապ ունենալ շրջկենտրոնի հետ։ Մնում է միայն հասարակությունը նկատի ու գնահատի այն։